Որ ինչքան ավելացնենք, գոհ կլինենք, ինչի գոհ չենք լինի։ Մինչև չլինի չեմ հավատում։ Երբ որ կլինի այդ ժամանակ արդեն կգա կասեմ ամեն ինչ։ Եթե այդ բանն անում են, լավ են անում։ Մի բան գոնե մի բան լավ անեն այս ազգի համար։ Այդ գները որ հիմա կան, այդ 10,000-ը ոչ մի ձևով չի ծածկի։ Իսկ ինչքան է պետք ձեր կարծիքով թոշակը որ լինի մոտավորապես։ Դու չեմ կարող ասել, բայց մոտավորապես երևի կրկնակի։ Ապրեն իրանք, երկար կյանք ունենան։ Էլ ինչ ասեմ։ Մանավանդ որ իմ թոշակը 39,000 է, ու ես դրանով յոլա էի գնում քանի տարի։ Ու պարզվում է որ Մոսկվայի ստաժս չէին հաշվել։ Ու չէին ուզում հաշվեն։ Շնորհակալ եմ։ 20,000-ով ավելանար ավելի լավ կլիներ էլի։ Թոշակառուների համար ավելի հաճելի կլիներ։ Ես արդեն երկրորդ տարին է, որ օգտվում եմ հետվարձով եւ շատ գոհ եմ։ Շատ գոհ եմ։ Հա։ Նոր որոշման փաստորեն ապրիլի 1-ից եւս 10,000-ով ավել։ Այո, շատ ճիշտ բան են արել, գոնե կավելանա էլի թոշակները։